Օրեր առաջ Թուրքիայում հայտարարեցին Գոյչե Զանգեզուր Հանրապետության ստեղծման մասին։ Ըստ հայտարարության, Հանրապետությունը ստեղծվելու է Հայաստանի և Նախիջևանի միջև գտնվող տարածքում և միավորելու է թուրքական աշխարհը։ Թշնամին բաց տեքստով ասում է իր պլանների մասին, բայց հանկարծ խուճապի չմատնվեք, ամեն ինչ լավ է։ Իրականում վերջին լայնածավալ հարձակման ժամանակ հայկական բանակը պարզապես ջարդել է գրոհային խմբերին, թշնամու կուտակումը։ Գուցե այս մասին քիչ են խոսում, հակառակորդը բնականաբար լռում է, սակայն պարզ փաստերը նույնիսկ այդ մասին են վկայում։ Իրականում թշնամին չէր սպասում այսպիսի պաշտպանության, պատժիչ գործողությունների։ Հայրենական հրետանին պարզապես ջնջել է աջակցող ուժերին։ Կուտակումներ, դիրքեր, զրահատեխնիկա, այն ամենն ինչ ոչնչացվել է։ Եվ այս ամենի հեղինակը միայն մեր զինվորն է, սպան է, բանակը, հրետանին։ Փառք ու պատիվ քեզ իմ զինվոր, հայրենիքի պաշտպան, այս տղերքն են պահել սահմանը և շարունակում են պահել։ Զինվորի, զինվորների մի ամբողջ զորքի կորուստը մեզ համար դարձել է լրահոսի մաս։ Կարդացինք, առաջին պահը ցավեցինք, տխրեցինք և հաջորդ լուրը կարդալով մոռացանք։ Չէ որ զինվորի, զինվորների կյանք մարեց, մեկ կեսգիշերային հարձակումից, երկու օրում կորցրինք մի սերունդ, մի ամբողջ սերունդ, և ցավ, րոպեական ցավ ու վերջ։ Ախր մենք ոնց սովորեցինք այսքան հեշտ տանել ցավը, ողբերգությունը, զոհի մասին լսելն ու շրջանցելը։ Ախր մենք ոնց դարձանք այսչափ անտարբեր, բայց չէ որ մեզնից մեկին տարավ, թուրքը տարավ, սպանեց, վայրագությամբ սպանեց, հետո պահեց, որքան սիրտն էր քաշում և վերադարձրեց, երբ ճիշտ համարեց։ Ու դեռ տալիս է, երբ ու որքան ցանկանում է։ Ախր ինչպես այս չարաբաստիկ մղձավանջը սովորական դարձավ, ինչպես առավոտ իմացանք, երեկոյան անցանք թեթև կյանքի։ Ինչպես եղավ, որ տարիներ առաջ մենք մեկ զոհի մասին լսելով ուշագնաց էինք լինում։ Մի քանիսի լուրը մեծ սուք էր դառնում, հիմա մենք մի թախծոտ մեկնաբանությամբ մոռանում ենք այս դժոխային հարվածը։ Իմ բացատրությունը մեկն է, զոհված տղերքը չեն մեռել, մեռել ենք մենք, մեր տեսակով, մեր բնազդով, մեր ազգային դեմքով։ Մեռած ենք մենք, որ բթացած նայում ենք այս ծանր օրերին և մեր բաժին թեյն ենք վայելում։ Չգիտեմ, երևի մենք հեռացրինք տղերքին, մենք սպանեցինք մեր մեջ մեր ճշմարտությունն ու հայրենիքը, հայրենիքն էլ մեզ սպանեց։ Ու հիմա նստած սպասում ենք նոր հարձակմանը, որ էլի լսենք նոր զոհերի մասին, մի պահ տխրենք ու ակնթարթորեն անցնենք մեր հանգիստ կյանքին։ Նրանք նոր միայն կյանքը ճանաչող մաքրամաքուր տղերք էին, որ լույս դարձան։ Մենք մնացինք խավար ու խտացրինք մթությունը։ Դրամաբանությունն ուղիղ վերաբերում է նաև մեր հայրենիքի ամեն սանտիմետր հողին, ամեն քարին և ամեն ծառին, որ օր-օրի սեղմվում է։ Ու հիմա քաղաքի կենտրոնում տաքարյուն ջահելների աննկարագրելի հրհրոցն է ծակում լռությունը։ Անհնար է հաշտվել այս իրականության հետ։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է լրագրող Զինուշ հեռուստացրագրի թղթակից Դավիթ Դավթյանը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Ինչ դիտարկումներ ունեք ՄԱԿ-ի ամբիոնում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթի վերաբերյալ։ Փաշինյանը քննադատեց նաև որոշ դաշնակիցներին նշելով, որ իրավիճակը կարող է սրվել, քանի որ անվտանգային կազմակերպությունները պատշաճ չեն արձագանքում, որոնք էին ելույթի հիմնական մեսիջները։ Իմ կարծիքով ելույթը շատ լավն էր, շեշտադրումները ճիշտ էին, շատ լավ է, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում վարչապետը կենտրոնացավ ադրբեջանական վերջին ագրեսիայի շուրջ և բացի դրանից միայն Ղարաբաղի մասին խոսեց, այլ թեմա չշոշափեց։ Նման կենտրոնացումը ես ճիշտ եմ համարում և ողջունում եմ այդ ելույթը։ Երբ վարչապետը նշում է, որ տարածաշրջանային կազմակերպությունները ոչ ադեկվատ արձագանքում են, պարզ է, որ առաջին հերթին նկատի ուներ ՀԱՊԿ-ին։ Մենք հենց այդ համակարգում ենք, ուստի կասկած չկա, որ վարչապետը նկատի է ունեցել ՀԱՊԿ-ն։ Ավելին, մենք գիտենք, որ ՀԱՊԿ-ն լեգիտիմացնում է Ադրբեջանի հարձակումներն ասելով, որ դա միջսահմանային վեճ է։ Վարչապետը նաև անհրաժեշտ համարեց միջազգային հանրության հասցեական հայտարարություններն ու կոնկրետ գործողությունները։ Այս իմաստով ինչ կարող ենք սպասել։
Հասցեական եւ կոնկրետ քայլեր մենք տեսնում ենք Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Կանադայի կողմից։ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան շատ հասցեական մեզ աջակցեցին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Այդ մասին վարչապետն էլ նշեց, ասելով, որ գրեթե բոլոր ելույթները հոգուտ Հայաստանի էին եւ Ադրբեջանի ագրեսիան դատապարտող։ Ուրեմն այն հարցը, թե մենք կոնկրետ ինչ աջակցություն կստանանք, նշեմ, որ մի մասն արդեն ստացել ենք։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկումներն ու մի շարք երկրների հասցեական դիրքորոշումը։ Բացի այդ, ՄԱԿ-ում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը անցկացրեց ժողովրդավարական երկրների արտգործնախարարների միջոցառում, որին հրավիրված էր Արարատ Միրզոյանը։ Դրանից հետո նա արտգործնախարարի հետ կարճ զրույց ունեցավ։ Դիվանագիտական քաղաքական ոլորտում դրանից ուժեղ աջակցություն կարող էր լինել։ Նիկոլ Փաշինյանը հանդիպեց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ։ Դրանք բոլորը լուրջ մեսիջներ են, որ մեզ պատրաստ են աջակցել եւ այս ծանր պահին մեր կողք կանգնել։ Ի դեպ նշեմ, որ շատերը մոռանում են, բայց ՆԱՏՕ-ի հայտարարությունն էլ վատը չէր։ Ուզում եմ ասել, որ այդ հարցերը, որ բարձրացրեց Նիկոլ Փաշինյանն իր ելույթում, մասամբ արձագանք ստանում է, բայց մեզանից էլ շատ բան է կախված։ Ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Կանադան եւ շատ երկրներ, որոնք հիմա մեզ աջակցում են, կարող են ավելի ուժեղ աջակցություն ցույց տալ, բայց իրենք չեն կարողանալու մեզ աջակցել ռազմական գործողությունների հետ կապված կոնկրետ զենքով։ Դու հապկա անդամ ես, ինչի մասին է խոսքը։ Չի կարող լինել այդպես շատ հասարակ պատճառով, այդ զենքը հետագայում չպետք է հայտնվի Ռուսաստանի ձեռքերում։ Վարչապետն իր ելույթում շատ կարևոր բան ասաց. Ադրբեջանն օգտագործելով խաղաղության պայմանագրի դելիմիտացիա դեմարկացիայի վարակույրը ռեալ ագրեսիա է իրականացնում հայ ժողովրդի տարածքների վրա։ Իրենք ոչ մի դեմարկացիա եւ դելիմիտացիա չեն ուզում, գալիս են տարածքները վերցնելու եւ վերջ։ Այսպիսի մեսիջները շատ կարևոր են, բացի դրանից մեր զինվորների, երկու կին զինվորականների նկատմամբ վայրագությունները պետք է հենց այսպիսի արձագանք ստանային։ Շատ կարևոր է, որ վարչապետն այդ մասին խոսեց։ Ադրբեջանն այդ բոլոր վայրագությունները մարսում է, դրա համար էլ մենք անվտանգ չենք։ Իր ելույթում վարչապետ Փաշինյանն անդրադառնալով նաև հայ-ադրբեջանական սահմանին միջազգային դիտորդական առաքելության տեղակայման անհրաժեշտության մասին։ Ինչքանով է կարևոր եւ իրատեսական այդպիսի հեռանկարը։ Ես կարծում եմ, որ կոնկրետ քայլերի տեսանկյունից դա կարևորագույն առաջարկներից էր։ Ռուսաստանն ասում է, մենք հապկի դիտորդ ուղարկեցինք, բայց երբ այդ դիտորդը վերադառնա իր երկիր, հիշեք իմ խոսքերը, կգրի, որ դա միջ սահմանային բախում էր։ Այդպիսով կլեգիտիմացնեն Ադրբեջանի հարձակումը։ Շատ կարևոր է, որ Նիկոլ Փաշինյանը դիմեց ՄԱԿ-ին։ Եթե պետությունը դիմում է, ապա դիտորդներ պետք է ուղարկվեն, անպայման չզինված, կարող են լինել քաղաքացիական դիտորդներ։ Դեմագոգիա է, երբ Ադրբեջանն ասում է, սահմանը պարզ չէ, վերջի վերջո կան սովետական քարտեզներ, դրանք թույլ չեն տալիս այս կողմ այն կողմ գնալ։ Գուցե 50 մետրի տարբերություն լինի, բայց Ադրբեջանը 50 մետր չի մտել, մի քանի կիլոմետրով է մտել։ Դա կոչվում է ագրեսիա և շատ կարևոր է, որ վարչապետն իր ելույթում ջարդեց Ադրբեջանի կոնցեպտները։ Ես շատ նաև կարևոր եմ համարում, որ Փաշինյանն իր ելույթում հստակ արձանագրեց, սա պատերազմ էր դեմոկրատիայի դեմ։